Երևան Today-ի կայքի խմբագիր Սևակ Հակոբյանի կարծիքով երեք խմբագրություն մտած քննիչները ապագայում մարսողական համակարգի հետ խնդիրներ կունենան։ Խմբագրություն ներխուժելը, համակարգիչները և դրանց կրիչները տանելը ճնշում էր խոսքի ազատության հանդեպ։ Հայաստանի Հանրապետության վարչապետը դաշտը բաժանել ընդհանրապես հասարակական, քաղաքական, լրատվական դաշտը արհեստականորեն բաժանել է երկու մասի՝ սև, սպիտակ։ Հեղափոխականներ, հակահեղափոխականներ և նրանք, ովքեր չեն գովերգում գործող համակարգը, նրանք այդ արհեստական, այդ սևերի ու հակահեղափոխականների մեջ են հայտնվում։ Հիմա մենք հայտնվել ենք այդ հակահեղափոխականների մեջ։ Պարոն Հակոբյանի համոզմամբ հենց վարչապետն է քննչական մարմիններին ուղղորդել, որպեսզի Արթուր Վանեցյանի և Սասուն Խաչատրյանի հեռախոսազրույցի գաղտնալսման ձայնագրության մեղավորներին փնտրեն Հայաստանում։ Որ նրանք կբացահայտեն, ես հիմա չեմ ուզում ասել մենք ինչ կանենք, որովհետև ես գիտեմ, որ դες բան չի լինելու։ Ինչ չի լինելու։ Չեմ բացահայտելու այն, ինչի համար եկել էին, որովհետև չկար։ Քննիչները կայքի խմբագրությունում Սևակ Հակոբյանի նույնիսկ ձայնագրող սարքեր են փնտրել, գլխավոր խմբագիրը գիտի, որ իր կայքը կապվում է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի անվան հետ, և հենց նա է քննիչների թիրախը, փորձում են գտնել նրա և ձայնագրության հրապարակման կապը, բայց Քոչարյանն ըստ նրա կայքի հետ կապ չունի։ Սևակ Հակոբյանը սպասում է քննության արդյունքներին, բայց ըստ նրա արդեն փաստ է, որ իշխանությունը վատ է սկսել, այսօր իրենց են հետապնդում, վաղը մյուս խմբագրություններին կհասնեն։ Ժուրնալիստների միության նախագահ Սաթիկ Սերանյանն արդեն սպասում է, որ քննիչներն իր տուն կամ իր ղեկավարած 168 ժամ թերթի խմբագրություն կայցելեն։ Նույնիսկ ինձ մտերիմ մարդիկ զանգում էին և մեր տուն գիշերը և օրվա ընթացքում և ասում էին, ճիշտ է, որ եկել են ձեր տուն խոզարկելու, ինքս ուզում էի նույնիսկ հրապարակեմ, ասեմ, այսինչ ժամերին խնդրում եմ խոզարկությունը, եթե բնականում պետք է արվի, որպեսզի երեխաս չվախենա և այլն։ Սաթիկ Սերանյանը չի հավատում քննիչների տարածած այն հաղորդագրությանը, որ Երևան Today-ի կայքի խուզարկությունը կապ չունի լրատվամիջոցի գործունեության հետ և որ խուզարկությունն արվել է գաղտնալսման հարցով ավելի վաղ հարուցված քրեական գործի առնչությամբ։ Մարենամթերքի խանութ էին մտել։ Իրենք քննչական կոմիտեն ասում էր, որ հետագայում տարածած հաղորդագրությամբ, որ գաղտնալսման ձայնագրության և դրա տարածման քրեական գործի շրջանակում է։ Տարածում ինչ է, դա անմիջապես լրատվամիջոցներն ենք տարածում։ Ժուրնալիստների միությունը երեք խուսափելի հայտարարություն տարածել սպասելով, որ քննչական կոմիտեն կպատճառաբանի խմբագրություն մտնելու իր քայլը։ Տիկին Սերանյանին նույնպես զարմացրել է, որ ձայնագրության տարածման մեղավորներին փնտրում են հենց երկրի ներսում, երբ այնքան շատ տարբերակներ կային։ Որ այսպիսի մեծ դիապազոնով քննարկվում էին վարկածները հասարակության շրջանում, սոցցանցերում, մամուլում և այլն, հանկարծ հայտարարվում է իրենց քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչ պատգամավորի կողմից, որ դա կարող են արած լինել Քոչարյանի փաստաբանները, հետո ասում են այդ փաստաբանները չակյատով նկատի ունեցեք, ուղիղ իմաստով չար։ Այնուհետև Ֆրանսիայում Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ դա արել են նախկին իշխանությունները։ Դա նշանակում է, որ իրենք փաստեր ունեն։ Դա նշանակում է, որ իրենք բացահայտել են։ Դե ուրեմն ներկայացրեք։ Տիկին Սերանյանը զարմացած է քննիչների գործողություններից նաև այն պատճառով, որ ավելի վաղ նման մի դեպք բացարձակապես նրանց ուշադրությանը չարժանացավ։ Երբ որ հայկական ժամանակը հրապարակեց ազգային անվտանգության ծառայության նկուղում պահպանվող Մամվել Գրիգորյանի լուսանկարը, որևէ մեկ ինչ-որ քննություն չսկսեց, թե հայկական ժամանակին որտեղից ինչ ճանապարհով է հասել այդ լուսանկարը, հա՞։ Սաթիկ Սերանյանը տեղի ունեցածը համարում է քաղաքական հետապնդում, բայց զգուշացնում է, որ տեղեկատվության հետ իշխանությունները ոչինչ չեն կարողանել։ Իսկ խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը նկատում է, որ այս պատմության մեջ միակ քաղաքական այն է, որ Երևան Today-ի պատկանելությունը կապում են Ռոբերտ Քոչարյանի անվան հետ։ Ինքը եղել է երկրորդ նախագահ, հիմա քրեական հետապնդման տակը, և եթե ինքը որևէ կերպ աջակցում է ինչ-որ լրատվամիջոցի, ապա այդտեղ ենթատեքստը շատ կարող են լինել, բայց ուղիղ քաղաքական հետապնդում երևի թե դժվար է այդպես ինքնահավել։ Տեղի ունեցածը պարոն Մելիքյանը համարում է արտառոց, ըստ նրա իրավապանները վարվել են չափազանց կոշտ, նրանք պետք է բացատրեն, թե ինչու են այդքան կոշտությամբ փորձել անցկացնել քննությունը։ Կոշտ, բիրդ, ես նույնիսկ ասեի, մեթոդ է կիրառվել, և կարող է արդարացված լինել միայն այն դեպքում, երբ որ իսկապես շատ ծանրակշիռ փաստարկներ և փաստեր ենք հայտնի։
Պարոն Մելիքյանը տեղեկացնում է, որ լրագրողական կազմակերպությունները սպասում են հենց այդ փաստերին, որոնք եթե չլինեն, ոչ ոք ուշադրություն չի դարձնի նրան, թե ում է պատկանում տվյալ կայքը, մեթոդը մնում է դատապարտելի։ Պետք է ես հատուկ գծեմ, որ Երևան Today-ի այլ լրատվամիջոցների պարտքներ հանրությանը ներկայացնել այն, ինչ իրենք իրենց ձեռքի տակ հայտնվել էր։ Իդեպ Աշոտ Մելիքյանը նկատում է նաև, որ քննիչների կոշտ գործողությունները Երևան ԹԴ-ի հանդեպ չպետք է վախեցնեն կամ կաշկանդեն լրագրողներին և լրատվամիջոցներին իրենց սուրբ պարտքն է հրապարակել լուրը։